խոսք ծախող։ Մի թակավորի տղա շատ փչատատամ է լինում։ Ինչ գործի տալիս է մերը, չի մնում։ Ձեռն ընկած փողը մխսում է։ Վերջի վերջո, այս տղեն մտքումը դնում է ուղվել, մի գործի կանգնել, հորից փողը վերցնում սորա համար։ Փողոցով անցնելիս, տեսնում է, որ մի մարդ ձեն է տալիս։ Այ սոզալան, այ սոզալան։ Նա հետաքրքրվում է տեսնի, թե ինչ է ծախում։ Նա մոտեցավ, հարցրեց գինը։ Նա ասաց, խոսքի մինը 10 մանեթ է։ Սա 10 մանեթ տվեց ու նա ասաց, եթե գնաս առուտուր անելու, պատահի գիշերը մի տեղ վեր գաս, դու բաց տեղ չվեր գաս, գնա սարի գլխին վեր արի։ Նա ասաց, լավ, 10 մանեթ տվեց ու էլի առաջ գնաց։ Մի ուրիշ տեղ տեսավ, որ միևնույն մարդը ձեն է տալի։ Այ սոզալան։ Նա էլի մոտենում է ու 10 մանեթ էլ է տալիս, որ տեսնի, թե այս անգամ ինչ կասի։ Նա այս անգամ ասում է, եթե մի տեղ տեսնես մարդիկ խոսում են կամ մի աշուղ հաղ է ասում, դու գնա լսի, նրանից բան սովորի։ Նա այս էլ իմանալով գնում է տու։ Սրահերը մի ոսկե ձուկ ուներ, մի պստիկ ավազանի մեջ։ Մի անգամ նրա հետ հաղ էր անում, բռնելով իր ձեռների մեջ։ Հանկարծ ձուկը լեզու առավ ու սկսեց խոսիլը։ Ես ձկների թագավորի տղեն եմ, ինձ տար գցի ջուրը, թող դառնամ ազատ, իսկ ես սորա փոխարեն քեզ շատ լավություն կանեմ։ Երբ ծովի վրայով անց կենաս, ինձ ձեն տուր, ես ծովի տակից քեզ համար ինչքան ակն ու մարգարիտ ուզենաս, կհանեմ, քեզ կտամ։ Թագավորի տղեն խղճաց ձկան վրա ու տարավ ջրի մեջ բաց թողեց։ Ձուկը ուրախ-ուրախ լողտալով գնաց։ Թագավորի տղեն հորից ճանապարհի համար փող վերցնելով, թողեց իրանց երկիրը ու գնաց օտարության։ Մի քաղաք հասավ, փողոցում ման էր գալիս, անցնում խանութների առջևից։ Մի հարուստ վաճառական նկատեց սորան։ Իմացավ, որ սա ղարիբ է։ Կանչեց իր մոտ, հարց ու փորձ արեց ու խղճալով, որ եկել է այս տեղերը մի գործ գտնելու, իրա մոտ վերցրեց իբրև որդեգիր։ Նա սորան շատ հավատարմությամբ էր ծառայում։ Մի անգամ ուղարկեց սորան այս հարուստ վաճառականը ուրիշների հետ մի այլ քաղաք առուտուր անելու։ Նորա ընկերները այն քաղաքը հասնելով, ամեն մինը սկսեց իր համար ապրանք առնել։ Իսկ նա գնաց ծովի ափը ու ձեն տվեց այն ձկանը։ Նա դուրս եկավ ու հրամայեց ծովի բոլոր ձկներին, որ ծովի տակ ինչքան ոսկիներ, ակներ կա, դուրս ածեն։ Ձկները իրանց թագավորի տղի հրամանը կատարեցին ու դուրս ածեցին։ Նա իր ջվալները լիքը լցրեց ու շնորհակալություն ասելով հեռացավ։ Ձկների թագավորի տղե ասեց. «Ինչ ժամանակ ուզի, թող էլի գատանի»։ Սա գնաց իր ընկերների մոտ։ Նրանք իրանց առուտուրը արեցին, պրծան, իսկ սա ոչինչ չառավ։ Գնաց մի ջվալ փթիր առավ ու բերելով ածեց ոսկով լիքը ջվալների գլխին, որ չերևա։ Նրանք ծիծաղում էին սրա վրա ու իրար մեջ պսպսում։ Մեր վաճառականները ճանապարհ ընկան իրանց քաղաքը, առուտուրը վերջացնելուց հետո։ Դեռ իրանց տեղները չհասած, մարդիկ գնացին առաջուց իմաց տալու, որ ֆլան վաճառականները հետ են գալիս, իսկ են վաճառականի որդեգիրը իսկի բան չի առել, հողերը փչացրել է, մի քանի ջվալ փթիր է առել։
Այս ասացին Սորա Խազեինի։ Նա ասաց. Բան չկա, տղա է։ Հալբաթ ուրիշ բան չի գտել, չի արե։ Ուրիշ անգամ էլ գնա, փոխանակ փթրի, նի ավելի լավ զատ կառնի։ Մեր փթիր առնողը եկավ, վեր իջավ իրա Խազեինի մոտ։ Ջվալները վեր բերեց ու խնդրեց, որ տանեն մի օթախի մեջ առանձին փակե։ Խազեինը ասեց. Փթիրը ով պիտի առնի, թեկուզ դուրսը թող մնա։ Բայց նա խնդրեց անպատճառ առանձին սենյակի մեջ փակեն։ Եվ երբ ջվալները գետնի վրա ածեց տղեն, վաճառականը մնաց զարմացած ու իր որդեգրի ճակատը պաչեց։ Անցավ մի քանի ժամանակ։ Այս բանի մասին ոչ ոքի չասեցին։ Մի անգամ էլ պատահեց, որ սա գնաց ուրիշ վաճառականների հետ ուրիշ քաղաք խրիդ անելու։ Խրիդը վերջացնելուց հետո վերադառնում են իրենց քաղաք։ Ճանապարհին մի տեղ մտնեց։ Գիշերը սրանք մի բաց տեղ մնացին։ Իրենց չադիրները տվին։ Բայց սա գնաց սարի գլխին իր չադիրը տվեց, հիշելով այն խոսք ծախողի ասածը։ Գիշերը մի սաստիկ սել ավելավ ու ներքևում չադիր տվող վաճառականների ապրանքները ջորիներով քշեց տարավ։ Իրանք հազիվ հազ պրծան մահից ու պրծացրին գլուխները։ Իսկ սարի գլխին չադիր տվողին ոչ մի վնաս չդիպավ։ Առավոտը իրա ջորիքը բարձած վեր եկավ սարից ու շարունակեց նրանց հետ ճանապարը դեպի իրանց քաղաք։ Սաղ քաղաքում չավելավ, թե ֆլան վաճառականների ապրանքը ջուրը տարել է, իսկ ֆլան մարդը իր ապրանքներով պրծել։ Իսկ Սորա Խազեինը էլ ասել չի ուզի, որ սրան շատ սիրեց ու գովեց, ոնց որ որդի, այսպես ընդունեց Սորանից հետո։ Բայց մի դեպք պակասեցրեց այս սերը։ Այդ վաճառականի կնոջ աչքը վաղուց ընկել էր այս երիտասարդի վրա, բայց ոչ մի կերպով չէր հարմարվում նրա հետ խոսել։ Մի անգամ Սրա Խազեինը ուղարկեց սրանց իրանց տունը իմաց տալու, որ հացը շուտ պատրաստի ու ինչ որ բան պետք էր գներ։ Նա ներս մտավ, ասեց իր Խազեինի հրամանը, ուզում էր դուրս գալ, սադուրը առաջը փակեց ու ստիպում էր սրան անարակ գործ բռնելու։ Նա սրան ապտակ խփեց ու փախավ սրա ձեռից, ասելով, որ իր մոր տեղ է, ինչպես կարելի է այդ։ Նա իր Խազեինին ոչինչ չասեց։ Իսկ կինը այնպես իմացավ, թե կասի, ու այդ պատճառով, երբ իրան մարդը եկավ, ամենից առաջ նա գանգատվեց նրա պրիկաշչիկից, իբր թե վատ բան առաջարկեց։ Այս վաճառականը ուներ դարձյալ մի եղբայր, որը ուրիշ քաղաքում սապոն եփող էր։ Մի փոքրիկ որդի էլ ուներ, որ կարդում էր ուսումնարանում։ Սա մտքում դրեց վրեժ խնդիր լինել իր պրիկաշչիկից ու ուղարկել իր եղբոր մոտ, որ նա այնտեղ կորցնի նրան։ Վաճառականը իր եղբոր վրա մի նամակ գրեց հետևյալ բովանդակությամբ. Այս նամակ բերողին իսկույն գցիր քո սապնի թեշտի մեջ ու եփիր։ Առանց հարցնելու անպատճառ կատարիր հրամանը։ Այս նամակը նա տվեց իր պրիկաշչիկին ու ասեց, որ գնա իր եղբոր մոտ ու պատասխանը բերի։ Նա վեր կալավ ու գնաց։ Գնալիս ճանապարհին տեսավ, որ մի աշուխ կանգնած, իր շուրջը մարդիկ ժողոված, հաղ է ասում։ Նա հիշեց այն խոսք ծախողի ասածը ու գնաց լսելու։ Վերևից եկավ իր Խազեինի որդին ուսումնարանից, խուրջինը կռնատակի։ Նա հարցրեց, թե ինչու է կանգնել։ Սա ասաց, որ լսում է աշուղի և թե գիր ունի տանելու նրա հորեղբորը։
Երեխան ասեց, թե ես կտանեմ ու իր խուրջինը տալով նրան, ինքը վազեվազ գնաց քաղաքը, գիրը տվեց իր հորեղբորը։ Նա կարդաց ու մնաց զարմացած, թե ինչու է ուզում սպանել տալ իր հարազատ որդուն։ Բայց որովհետև նա իր մեծ եղբայրն էր, այդ պատճառով էլ նա պիտի կատարեր հրամանը։ Իսկույն բռնեց նրան ու գցեց սաստիկ տակ թեշտի մեջ։ Նա հալվեց ու սապոն դառավ։ Վաճառականի պրիկաշչիկը հետ եկավ տուն, ասելով, թե նամակը տարավ։ Նա զարմացավ, թե ինչպես տարավ, որ կենդանի հետ է դառել։ Նա պատմեց, որ տղին ճանապարհին պատահեց ու նա առնելով ձեռից գիրը տարել է։ Շատ վայ տվեց իր գլխին, բայց արդեն ուշ էր։ Նրան կանչեց ու առանձին պատմեց բոլորը, թե այն գրի մեջ գրված էր, որ իրան սպանի, բայց իր որդու հետ է պատահել։ Նույնպես սորա պատճառը պատմեց։ Այն ժամանակ երիտասարդը մանրամասն ասեց ճշմարտությունը, թե բանը ինչպես է եղել, և այն, թե ինքը այնքան արդար է այդ մեղադրանքի մեջ, որ Աստված այդ պատիժը իր որդու վրա բերեց։ Վաճառականը, հավատալով նրա խոսքին, իսկույն սպանեց իր կնոջը և իր համար ուրիշ կին բերեց, սրան ևս ընդունելով որպես հարազատ որդի։ Այսպես ճշմարտությունը երբեք չի ծածկվում։